Առասպրով եք։ Դուք որտեղ աշխատակից եք։ Կանաչապատման։ Կանաչապատման աշխատակից եք։ Ու դե կարգի վարտակեն իրավունք չունեք։ Ունեք։ Հիմա ձեր մոտ չունեք։ Հիմա լավ, հիմա որ դուք 61 համարի երթուղայինը քշում եք, դու գիծը գիտեք ուղությունը ոնց պետք է վարել։ Մոտորապես։ Այսինքն չգիտեք որտեղ է կանգառն, որ Խաշմերուկից պետք է մտնեք ճիշտ երթևեք։ Այսինքն չգիտեք, փաստացի չգիտեք։ Մոտորապես գիտեք։ Մոտորապես։ 80% գիտեք։ Լավ։